Օրը հստակեցված է, բայց բանը հստակեցված չի, այդ դու ասա ժամը։ Իմ էս ասացին ախպեր կզանգեք, կգանք, մենք ասացինք չէ, պետք չի որ մեզ զանգեք։ Մենք 12-ին ծնողներով ստե կլինենք, երբ որ կլինի այն պահը, որ մեզ կընդունեք, ախպեր ջան, այդ իրեք մարդուն հարց տենալու։ Այդ վաղտ կգաք ստե ներքևը մեզի կասեք, մենք կհելենք վերև։ Հələ մի տեղ էլ ասում են անձը հաստատող փաստաթղթեր բերեք։ Այսինքն դա այնքան մոտիկ էր ընդունելությանը, որ մենք вообще կասկած չենք ունեցել։ Բայց թող էթան ապե հիմի մտածեն, որ իրանք իրանց խոսքի տերը չեն։ Ինձ հիմա չի հետաքրքրում վերևից նստած իրանց ինչ են հրահանգե, ուդար են վեկալում իրանց վրա, թե իրանք են գալի ասում այդ ամեն ինչը։ Ինձ вообще, որ սենց կոպիտ ասած կասնուտ չի անում, թող էթան իրանք մտածեն, որ խոսքը իրանք են տվել։ Ուրեմն իմ ծնողը իմ հերը լավ բառ էր ասում, ասում էր ապե քանի բառը բերանումը տա, ինքն ա քո գերին։ Հենց բերնիցդ հանեցիր, դու ես իրա գերին։ Հիմի սրանք հանել են, գերի են ընկել, չեն կարում իրանց տղամարդկությունը պահեն։ Բա էդ ոնց ասենք, արա խոսք եք տվել, խոսքի տղեկ եղեք, արա։ Իսկ ինչ մնում է Արման Սարգսյանին տենալու, Արման Սարգսյանին չկա տենալու։ Բայց ներողություն, Արման Սարգսյանը նայեց Արման Սարգսյանը вообще մեզ չի էլ հետաքրքրում, քուր։ Հասկացանք, որտեւ Արման Սարգսյանին բազմիցս տեսել ենք։ Մեզ հետաքրքրում էր երեք կառույցի մարդիկ, երեք պաշտոնյա մարդիկ, որ այդ մարդկանց հարցեր ունենք տալու, մենք Արման Սարգսյանին հարց չունենք տալու, ախպեր, դու պրծնելով գցելով ջեբներս չի կարելի, չէ։